Ինչի համար է մարդ խմում, որտեվ հոգնած է, տրամադրություն չունի, ախորժակ չունի, ալկոհոլը խմեց, հացը կերավ։ Ինչի համար է դա տենց լինում, որտեվ օրգանիզմը սովոր է, որ ալկոհոլի մակարդակը որոշակի ինչ որ մակարդակի վրա պետք է լինի։ Եվ օրվա ընթացքում, քանի երբ որ մարսվում է ալկոհոլը, իջնում է, օրգանիզմը դեռ հələ անգիտակցաբար ինչ որ մի բան այն չի։ Մարդ այդ ժամանակ դեռ չի կարողանում իրեն հստակ պատասխան տա, որ այ ալկոհոլն է պակաս, դրա համար ես ինչ որ անհանգիստ եմ, լարված եմ, ախորժակ չունեմ, հենց մի քիչ 50-100 գրամ խմեցին, ալկոհոլը գալիս է, վերադառնում է իր այդ օրգանիզմի համար արդեն դառած ինչ որ նորմա վիճակին, եւ մարդը իրեն լավ է զգում, հացն ուտում է, հանգիստ գնում է հեռուստացույցն է նայում կամ դուրս է գալիս ուրիշ գործերով, գիշերը քնում է եւ նույնը կրկնվում է հաջորդ օրը։ Այ դա արդեն կամաց-կամաց ձևավորվող ալկոհոլիզմի ճանապարհն է։ Այսինքն արդեն իսկ ձևավորում է դասական կախյալություն։